Razman Tamucian fantiz alter եւ ուսուցչունալու խնդիր։ Եվ այս առումով երբ մենք ունենք նաեւ մեր դաշնակից պետությունների հետ զրուցելու եւ առաջարկելու մեր տեսլականը։ Հետևաբար կարծում եմ, որ ինչ որ ասված եւ դինամիկան ներդրեցին իրական ճշտիտ է, իսկ ինչ որ կա ապագայի վերաբերյալ դեռ այդ քարտիկ ասում եմ։ Շատ շնորհակալ եմ։